Մենք ուրախ էինք, որ պետք է գնայինք Երևան եւ մասնակցենք հայ ասպետ միջոցառմանը, դա մեր երազանքն էր։ Մենք որոշել էինք մեր ամբողջ թիմով, որ պետք է գնայինք եւ հաղթեինք, եւ մեր երազանքը իրականացավ։ Գորիսի տարածաշրջանի Հարթաշեն գյուղի դպրոցի աշակերտները պատմում են հայ ասպետ խաղմրցույթում տարած փայլուն հաղթանակի մասին։ Խմբի ղեկավարը հիշում է, որ հայտը ներկայացնելուց հետո դժվարությամբ են ընտրվել, քանի որ դպրոցը փոքր է, կազմակերպիչները մտավախություն ունեին, որ մրցունակ թիմ չի ձևավորվի, սակայն խաղի հետ ընթացքը ցույց տվեց, որ գիտելիքն իրապես ուժ է։ Այնուամենայնիվ մասնակցեցինք եւ արդյունքները գերազանցեցին սպասելիքները։ Մրցել եւ հաղթել Հայաստանի խոշոր երկու քաղաքների հետ կրկնակի տոն է։ Այդ խանդավառությունը տարածվեց գյուղում, շրջանում, ինչու՞ չէ մարզում։ Առաջին փուլում տարած փայլուն հաղթանակից հետո գյուղում մեծ շուկով են ընդունել դպրոցականներին։ 4-5-րդ դասարանների աշակերտների մասնակցությամբ թիմի հաղթանակը գյուղի համար կարևոր իրադարձություն էր։ Որ մենք եկանք, տատիկս շատ էր ուրախացել, ինչ նորավորեց, դե ինքն էլ ասեց, որ պատմի, ինքն էլ հարցրեց, ես պատմեցի ամբողջ։ Ինձ համար մի քիչ դժվար էր, բայց կարողացա սովորել եւ գնացի հաղթեցի իմ ընկերներից հետ։ Մենք պատրաստվեցինք, ամեն օր մենք դրսում չէինք խաղում, ամբողջ օրը մենք պատրաստվում էինք, որ գնալու ենք հաղթելու, եւ գնացինք ու հաղթեցինք։ Երեխաները հաղթանակից բացի գիտելիքների մեծ պաշար են ձեռք բերել։ Երեխաները շատ ավելի տպավորված էին ընդունելությունից, հաղթանակի տպավորությունը։ Վանեսան նշեց, որ եթե նույնիսկ չհաղթեինք, դա շատ մեծ արդյունք տվեց նրան, նրանք այնքան գիտելիքներ հավաքեցին, որ նույնիսկ եթե նույնիսկ հաղթանակ չլիներ, սա մեզ համար շատ մեծ հաղթանակ էր մասնակցելու։ Հիմա ամառային արձակուրդներ են, դպրոցականները նախ հանգիստը կվայելեն, որից հետո կպատրաստվեն երկրորդ մրցապայքարին։